Հրապարակը գրում է եկող տարի սպասվող Երևանի ավականու ընտրություններին ընդառաջ իշխանությունն ամենաբարձր օղակից հանձնարարել է քրեական վարույթներ նախաձեռնել բոլոր նրանց դեմ, ովքեր ցայների գրողներ են կամ կարող են օգնել ու խանգարել ԿՊ-ին Երևանում անցկացնել իշ թեկնածուին։ Այս անձինք պետք է ջանասիրաբար աշխատեն ԿՊ-ցուցակի համար, որպիսի նրանց նկատմամբ հարուցված գործերը կարճվեն, նրանց գույքի բռնագանձման գործընթացները ավարտին չհասցվեն։ Թերթի աղբյուրն ասում է, հնարավոր բոլոր ուղղություններով բանակցություններ են ընթանում թոխմախի մհերի, ստրեչի, ապերի, չորնիի, ձայն ունեցող նախկին պաշտոնյաների, թաղային հեղինակությունների, գործարար խավի ներկայացուցիչների հետ։ Նրանք, ովքեր կմերժվեն, կհայտնվեն իրավաբանների ուշադրության կենտրոնում։ Փաստում կարդում ենք, նոյեմբերի 22-ից 23-ին Երևանում կայանալու է ՀԱՊԿ նիստը։ Այդ թվում նոյեմբերի 23-ին ՀԱՊԿ երկրների ղեկավարների գագաթնաժողովն է լինելու 3 Ռուսաստանի նախագահի խոսնակը տեղեկացրել է, որ Պուտինը կժամանի Հայաստան, զուգահեռ համացանցում տեղեկություններ կային, թե պատվիրակության կազմում կլինի նաև Կոնստանտին Զատուլինը, որի մուտքը Հայաստան անցանկալի է հայտարարված։ Ճիշտ է, Զատուլինը հետո ճշտեց, թե այս պահին նման առաջարկ ինքը չունի ու Հայաստան չի մեկնում, այդուհամենայնիվ այս ընթացքում թերթի ունեցած տեղեկություններով ԿՊ-ականների շրջանում գրեթե Մենդելսոնյան մարշի տրամադրություններ են եղել։ Իշխանական աղբյուրները նշել են, թե խմբակցությունում զայրացած են մնում էր Մարգարիտ Ասիմոնյանին էլ լրագրողների պատվիրակության կազմում բերեին ու վերջ, նկատում է Փաստը։ Հրապարակը գրում է, քաղ պայմանագիրը անակնկալի է եկել 5-7 Փաշինյանի կողմից խորհրդանում առած հայտարարությունից, թե ինքը դեռ 21 թվականի հունվարին էր ընդունել ռուսաստանյան առաջարկները։ ԿՊ ՊԱԿ նիստի ժամանակ Փաշինյանն անձամբ է կուսակիցներին հրահանգել ընդդեմ ռուսաստանի հայտարարություններ անել։ Ոմանք անգամ բաց տեքստով հայտարարում էին, թե Ռուսաստանը Հայաստանից Զանգեզուրի միջանցք է ուզում և ընդամենը սեպտեմբերին հավաստի աղբյուր ստորագրությամբ իշտ հերթում գրել էր, թե ինչ է ուզում Ռուսաստանը։ ԿՊ-ականները մասնավոր զրույցներում տարակուսած ասում են, տեսնես ինչ կարգի է Պուտինը նեղել Փաշինյանին, որն աստիպված 180 աստիճանով փոխել է դիրքորոշումը։ Թերթը հիշեցնում է, որ ռուսական առաջարկի մասին լրելու վերաբերյալ Նիկոլ Փաշինյանը նշել էր, թե դրա մասին չեմ խոսել, զուտ կորեկտությունից ելնելով, ապա նկատում է, թե երբանից է Արցախի ու Հայաստանի շահերից բխող թեման դարձել ոչ կորեկտ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, համաձայն թերթի տեղեկությունների Նիկոլ Փաշինյանը անձամբ չի գնացել քնչական կոմիտե 44-օրյա պատերազմի առիթով հարուցված քրեական վարույթով հարցաքննության։ Քնչական կոմիտեի քննիչներն են գնացել վարչապետի մոտ նրան հարցաքննելու։ Թերթը տեղեկությունը փորձել է հենց կոմիտեից պարզել, որտեղից հայտնել են, թե սեպտեմբերի 27-ից նոյեմբերի 9-ը ընկած ժամանակահատվածում Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության կողմից, որտեղից հայտնել են, որ 20 թվականի սեպտեմբերի 27-ից նոյեմբերի 9-ը ընկած ժամանակահատվածում Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության կողմից Արցախի դեմ սանձազերծված ագրեսիվ պատերազմի ընթացքում Հայաստանի բարձրաստիճան պաշտոնատար մի խումբ անձանց կողմից իրենց պաշտոնեական լիազորությունները չարաշահելու ենթադրյալ հանցագործության դեպքի առիթով քնչական կոմիտեն շարունակում է քննությունը։ Սույն քրեական վարույթի շրջանակում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հարցաքննվել է ՎԿ-ի կարգավիճակով քրեական դատավարության սահմանված կարգով։ Ազատության հարցմանն ի պատասխան քնչական կոմիտեն հայտնել էր, որ կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության հատկապես կարևոր գործերի քննության վարչությունում Փաշինյանը որպես ՎԿ-ի է հարցաքննվել։ Թերթը նկատում է, որ իրավիճակ է փոխվել ու արդեն քննիչներն են գնում վարչապետի մոտ հարցաքննելու և ոչ հակառակը։ Փաստը գրում է, օրերս ԱՄՆ-ի պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հեռախոսազրույց է ունեցել Նիկոլ Փաշինյանի հետ և նրան հորդորել շարունակել առաջընթացը կոնկրետ արդյունքների ուղղությամբ։ Շատերը տարակուսել են, թե ինչու է միայն հայկական կողմին հորդոր ուղղում։ Թերթը նկատում է, որ ըստ փորձագետների այստեղ հարցը միակողմանիությունը չէ, քանի որ հեռախոսազրույցը Փաշինյանի հետ է եղել և հորդորը պետք է նրան ուղված լիներ։ Իրականում ըստ թերթի հարցը ավելի խորքային է և թերթի աղբյուրի փոխանցման Բլինքենը բավականին կոշտոնայնությամբ է խոսել Փաշինյանի հետ, ինչի պատճառը աշխարհաքաղաքական է։ ԱԳՆ աղբյուրը հայտնում է, ամերիկյան կողմը անհանգստացած է այն մեսիջներից, որոնք հնչում են հայկական քաղաքական տիրույթում կապված հարաբերությունների կարգավորման ռուսական առաջարկի հետ։
Հրապարակն էլ գրում է, թե կառավարությունը հասավ տիեզերք, թեև Հայաստանը չի կարողանում ներքին հանդգյուղի անվտանգությունն ապահովել ու այնպես անել, որ օրինակ Խնձորեսկի գյուղացիների ոչխարները ադրբեջանցիները չգողանան, փոխարենը որոշել է գլոբալ խնդիրներ դնել, տիեզերք նվաճել։ Իրավական ակտերի հրապարակման միասնական հարթակում կառավարության որոշման նախագիծ է հրապարակվել, որով առաջարկվում է 23-28 թվականներին տիեզերական համապարփակ ռազմավարությունը ընդունել։ Նախագիծը ըստ թերթի կարդացողները իրենց մի պահ կարող են զգալ Ապոլո 13-ի բորտում։ Ըստ նախագծի ռազմավարության իրագործման մինչև 28 թվականը Հայաստանի բյուջեից պետք է հատկացվի 31.422.136.000 դրամ։ Ռազմավարության իրագործման արդյունքում ըստ նախագծի Հայաստանի տնտեսությունում ստեղծվելու է առնվազն 56.595.000.000 դրամի արժեք։ Ներառյալ տիեզերական տեխնոլոգիաների միջոցով հանրային ծառայությունների որակի բարձրացումը և տնտեսության արտադրողականության աճից օգուտները, թերթը նկատում է իհարկե ժամանակը ցույց կտա, թե գործող իշխանությունները տիեզերքը որքանով են կարողանում գրավել, կհասնեն մինչև կենտավրոսի ալֆա, թե նույնիսկ գետնից չեն կարողանա պոկվել, բայց ինչպես ասում են, կարևորը փողերը ծախսելու տեղը գտել են, որի վրա դեռ շատ ձեռքեր կտականան։